Օրենքի նախագիծը, որը վերաբերում է չափազանց կարևոր ոլորտի քարտեզագրության, գեոդեզիայի եւ երկրատեղեկատվական համակարգերի իրավարաբերությունները կարգավորելուն, պատահական չէր, որ հարցերը հնչեցվեց այսօր մեզ համար չափազանց կարևոր սկզբունքային նշանակություն ունեցող սահմանազատման և սահմանագծման ուղղությամբ այս ինստիտուտների ակտիվ աշխատանքին։ Նախ ուզում եմ արձանագրել, որ ճշմարտացի կերպով դուք նշեցիք, քանի դեռ չկա երկկողմանի հանձնաժողով, հետևաբար այդ աշխատանքները չեն կարող իրականանալ։ Սա պարզապես այս ամբյոնից հնչեցնելով հանդերձ դիմում եմ գործադիր իշխանությանը և քաղաքական մեծամասնությանը։ Որևէ այլ բան, քան այս ընթացակարգն է, մենք չենք կարող իրականացնել սահմանագծում կամ սահմանազտում կամ հայտարարել այստեղից կամ լրագրողների մոտ, թե պրես տարածքը կամ այն տարածքը ադրբեջանական է, թե ոչ։ Չի կարելի այդպիսի բան անել, քանի դեռ այս բաները արված չեն։ Սա սկզբունքային հարց է։ Երկրորդ կարևոր բանը, ըստ տարբեր տեղեկատվության, ազգային անվտանգության ծառայությունը արգրավել է բոլոր քարտեզները և դրա հիմք հանցացող նյութերը։ Սա նշանակում է, որ իրականացում է որոշակի աշխատանք։ Օգտագործելով այս առիթը, ուզում եմ նաև դիմել թե իրավասու հանձնաժողով անվտանգության ոլորտի և թե նաև տնտեսական հարցերի հանձնաժողովը, որ այս օրենքով գլխադասային է, առաջիկայում հրավիրել քննարկում ի վերջո այս նյութերին ծանոթանալու, հասկանալու, թե ինչ ունենք մենք և որտեղ է մեր կարմիր գծերը։ Ինչու եմ սա կարևորում։ Տեսեք, այս տարիների ընթացքում հրապարակվել է Հայաստանի Հանրապետությունում տարբեր տիպի ատլասներ և քարտեզներ, որտեղ այն բոլոր տարածքները, որոնց մի մասում դիրքերը մենք Հայաստանի կառավարությունը գործադիր իշխանության ղեկավար երեկ ասեց, հանձնարարությամբ թողնվել են, դրանք բոլորը այդ ատլասներում և այդ քարտեզներում Հայաստանի Հանրապետության տարածքի մեջ են ներկայացված։ Նշանակում է հիմք է ունեցել, չէ, որ ներկայացված է։ Եվ այդ քարտեզներն ու այդ ատլասները մենք մեր համար գոնե իրավական հիմք ենք սահմանել։ Սրանով ենք մենք առաջնորդվել։ Եվ հետևաբար շատ կարևոր է, որպեսզի մենք այս ընթացքում իրականացնելով պարլամենտական վերահսկողություն չթողնենք և չթույլատրենք, որպեսզի որոշակի անձինք, մարդիկ փորձեն մեր ազգային շահերին վնասեն, այդ թվում այդ հիմքերի նկատմամբ որոշակի ոտնձգություններ իրականացնելով։ Սա էր, որ ուզում էի ասել։